Այս փոքրիկ գեղեցկուհին Էմիլին է, 44 սանտիմետր հասակով ու 1 կիլոգրամ 900 գրամ քաշով վաղաժամ ծնված փոքրիկին կյանքի առաջին իսկ օրվանից մայրիկի փոխարեն խնամում են հայրիկը, բժիշկներն ու բուժքույրերը։ Գեղեցկուհու 28-ամյա մայրիկին, Լիլիթին, մի քանի ամիս առաջ ծանրագույն հիվանդություն ախտորոշեցին։ Հղիության ամենահաճելի ու կարևորագույն փուլում 6-րդ ամսում ճակատագիրը որոշեց ծանրագույն փորձության ենթարկել երիտասարդ ընտանիքին։ Կրծքագեղձի չարորակ քաղցկեղ ախտորոշումը շոկ էր, երազ թվացող բոթ։ Լիլիթը մեր մոտ դիմել է մոտավորապես 1-1.5 ամիս առաջ, երբ որ 6 ամսական հղի էր եւ հաստատվեց, որ կրծքագեղձում կա չարորակ նորագույնություն, ըստ բոլոր տվյալների մեր մոտ կար 25 մմ-անոց գոյացություն, նա բերեցինք այդ թվում դաշտ մոտավորապես 10 սանտիմետրանոց։ Դա խոսում է սկզբնական երկրորդ փուլի մասին։ Լիլիթի կրծքի տակ օր-օրի մեծացող փոքրիկն ու ամեն վարկյան զարգացող չարորակ գոյացությունն անհամատեղելի էին։ Ժամանակակից բժշկության համար, սակայն, սա անլուծելի խնդիր չէ։ Պետք էր պարզապես գրագետ քայլերի հաջորդականությամբ պայքարել երեխայի կյանքի համար։ Խիզախ լավատես մայրիկը խոստովանում է, որ թեև հղիությունը պլանավորված չէր, բայց շատ ցանկալի էր։ Լիլիթի առաջնեկը տղա է, 3.5 տարեկան։ Արքայադստեր մասին միշտ էին երազել։ Լիլիթը համոզված է, որ Աստծո կողմից ուղարկված այս հրեշտակն է փրկելու իր կյանքը։ Որ սկզբից շոշափեցի, սկզբից մտածում էի մաստոպաթիա է կամ ինչ-որ կիստաներ։ Իհարկե հետո որ իմացա, առաջինը իմացել եմ, որ բալիկին եթե վնաս չի, ոչ մի վտանգավոր բան չկա, սկզբից ասում էին, որ պետք է հեռացնենք բալիկին, իհարկե ես չհամաձայնվեցի, բայց ընդհանրապես վատ միտք չեմ ունեցել, որպեսի բալիկին էլ վատ էմոցիաներ չգնան, աշխատել եմ իր շփտան, ուրախ լինեմ, որպեսի բալիկը լավ լինի, ինքը չզգա այդ ամեն ինչը։ Իհարկե դժվար է շատ, հիմա էլ է շատ դժվար, բայց ամեն ինչ լավ կլինի։ Պտղիտ հոգերի զարգացվածության մակարդակը թույլ չէր տալիս գինեկոլոգներին կատարել վաղաժամ կեսարյան հատում։ Լիլիթը համաձայն էր նույնիսկ իր հիվանդության սրացման ու խորացման գնով որոշակի ժամանակ սպասել հանուն փոքրիկի առողջության։ Առաջին անգամ Լիլիթը դիմեց մեր կենտրոն իր հղիության 30-31 շաբաթական ընթացքում։ Այս ժամկետներին երեխայի ամենաթույլ տեղը զարգացման դատոքերն են եւ պետք է ժամանակ, որպեսզի այդ թոքերը զարգանան։ Եվ մարտի 25-ին արդեն սկսվեց այդ պրոցեսը եւ կեսարյան հատման ընթացքով Լիլիթը ունեցավ աղջիկ։ Լիլիթի երկու երեխաներն առողջ ու երջանիկ են, նրանք սիրող ծնողներ ունեն, նրանք լիարժեք ընտանիքի մասնիկներ են ու նրանց կյանքում ոչինչ չպետք է կիսատ լինի։ Մնում է մի փոքր համառություն եւ ուժ, հաղթելու հիվանդությունը, որը պարտվելու է անխոս։ Լավատեսությունը ձեռքը բռնած, Լիլիթը շուտով սկսելու է բուժման երկարատև ու բարդ մի փուլ։ Բուժման տակտիկա պետք է լինի միջվիրատական քիմիոթերապիա, հետո վիրատություն, ըստ պատոմորֆոլոգիական հետազոտության հարց կբարձրանա անել թե չանել այդ վիրատական ճառագայթային բուժում։ Եվ բաց դրանց ինքը պետք է երկարատև խմի հորմոնալ պրեպարատներ։ Շատ դժվար ճանապարհ է սպասվում, բայց ես լավատեսորեն միշտ ժպիտով գնում եմ բժշկի, ժպիտով ինձանից է շատ բան գալիս։ Դե դժվարություններ կան, իհարկե նեղ սրտություն կա, ամեն ինչ կա, բայց դե դա հաղթահարելի է։ Միշտ պիտի ժպտալով գնամ, միշտ պիտի ուրախ լինեմ, որ բուժվեմ։ Միայն Լիլիթի հետ շփվելով կարելի էր վստահ ասել, որ նրան հաջողվելու է հաղթել քաղցկեղին։ Մնում է հետևել մասնագետների ցուցումներին ու իրականացնել բուժումն ամբողջական, իսկ բուժումն այդ լուրջ գումար է ենթադրում, որը երիտասարդ ընտանիքի համար մեծ խնդիր է։ Նախնական քիմիոթերապիայի եւ վիրահատության համար անհրաժեշտ է մոտավորապես 3 միլիոն դրամ։ Դրան կհաջորդի թանկարժեք բուժման երկարատև մյուս փուլը։ Լիլիթը համառ է, լավատես ու երազկոտ։ Ի տարբերություն շատերիս, նրա երազանքները շատ պարզ ու երկրային են։ Նա ցանկանում է տեսնել, թե ինչպես է իր դիստրիկը քայլում, մասնակցել նրա առաջին սեպտեմբերի 1-ի միջոցառմանը, տղային բանակ ճանապարել, երեխաների հարսանյաց հանդեսներին լիաթոք ուրախանալ։ Եթե մեզանից յուրաքանչյուրն իր հնարավորությունների սահմաններում օգնի Լիլիթին, մենք միասին կնպաստենք Լիլիթի բուժմանն ու պարզ երազանքների իրականացմանը։